Join the Shushi Armenian Dance Ensemble as they present a spectacular program dedicated to the 20th anniversary of Armenia's and Karabakh's independence. Featuring 150 performers, musicians, and vocalists from New York, Los Angeles, and Armenia. The show will be one not to miss. Սիրելի բարեկամներ, վերջերս իմ ստուդիայում էր գտնվում Նյու Յորքի Սուրբ Վարդան Մարտաճարի Հովանու ներկոգործող Շուշի Պարախմբի Պարուսույց Սեդա Պասկալյան Քանթարջյանը, որի հետ ունեցած իմ հարցազրույցը այժմ սիրով ուզում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը։ Սիրելի Սեդա, ուրախ եմ, որ իմ հեռուստահանդեսի հյուրն ես։ Ես գիտեմ, թե մեզ ինչ մեծ միջոցառում է սպասվում, բացառիկ մեկ համերգ նվիրված Հայաստանի և Ղարաբաղի անկախության 20-ամյակին մասնակցությամբ Նախ առաջինը Շուշի Պարախմբի և հետո հրավիրյալ արտիստների Հայաստանից և Լոս Անջելոսից։ Ես միշտ ասում եմ, այս ամբողջ տարին մենք տոնում ենք 20-ամյակ։ Սկսել ենք տարվա սկզբից և վերջացնում ենք տարվա վերջին։ Սեդա, բայց մինչև անցնելը մեզ սպասվող այս մեծ միջոցառմանը, ես կուզենայի մեր ժողովրդին և ինձ նույնպես, որովհետև ես հիշում եմ մեր վերջին հարցազրույցը, որ ունեցանք, ձեր ճամփորդությունից առաջ էր դեպի Միդլիստ։ Ես կուզենայի, որ մեր ժողովրդին պատմեր, թե ինչպես անցավ և ընդհանրապես այս վերջին մեկ կես տարվա մեջ, մեկ-երկու տարվա մեջ Շուշի Պարախումբը ինչ հյուրախաղեր ունեցավ, ինչ համերգներ ունեցավ և ինչ հաջողություններ ունեցավ։ Շնորհակալ եմ, Գարինե, սելու համար, որ Շուշի Պարախումբին վերջին մեկ-կես տարվա մեջ իր դարած աշխատանքները Լոս Անջելեսը լալով երկրորդ անգամնից, Ֆլորիդա Դիզնի Ուորլդի մեջ հանդես ունեցանք, Շիկագոյի մեջ, Նյու Յորք, Վեսթչեսթեր, անգևերջ գացինք ուրեմն հորտանան և մեծ հաջողությունները, անգևերջ ուրեմն Դամասկոս գացինք և Դամասկոսի օպերայի մեջ համերգ ունենալը, անդեղի National Television-ները, բոլոր ինտերվյուները եկաներին, այսինքն ավելի լավ ցավով չէի պիտի գրնայինք ընդունվիլ և մանավանդ, որ ամերիկացին մեր բզդիկները դարինք, շվարեցան իրենք, որ ասոնք իրական ամերիկայեն են, թե ոչ Հայաստանեն են, և այդ որտեղ դժվար էր իրենց հավատալ, որ ամերիկայի մեջ շաբաթը մեկ անգամ փորձով, կամ շատերս ենք ամիսը երկու-երեք անգամ փորձիկալով այդպես զորավոր մեծ խումբ ունենք Նյու Յորքի մեջը, և անշուշտ երբ ճամփորդեցինք դեպի Հալեբ, Հալեբ դարբեր ձևով ընդունվեցանք, մանավանդ Պերթի մեջ համերգ ունենալը երբեք թյուրին պամը չէր, 4,000 հոգի ընդունեցի մեզի, ոդնգայս ձապարություններով, իսկ համերգին վերջավորդյան, երբ պարեկորձական ընտանումյության իրենց 200 սկաուտները, երակույնները ծերքերնին, մեզի միացան, անգամ ևս ինքս շատ ավելի հայս կացի, և ամբողջ պարեկորձականի միությունները, ասեմ, որ Դամասկոս, Հալեբ և Բեյրութ իրենք հանցնարած էին բոլոր աշխատանքները, և լավ անե, որ իրենց երեսը ջերմականեց Շուշի Պարախումբը։ Իմի ջայլոց ասեմ, որ Շուշի Պարախումբը ոչ միայն երեսը ջերմականող է, այլ մեզ միշտ հպարտություն պատճառող է։ Եվ հետաքրքրականն այն է, որ Շուշի Պարախումբը և այստեղ մյուս պարախումբերը չեն ընտրում պարողներին կամ պարուհիներին չեն ընտրում միայն իրենց տվյալների համաձայն, այսինքն շնորհալի է որպես պարող, թե ոչ, իրենք վերցնում են բոլոր երեխաներին, որովհետև ձեր նպատակը միայն պարախում ստեղծելը չէ, ձեր նպատակը երեխային հայեցի կրթություն, հայ մշակույթ տալն է, և երբ որ նայում եմ Շուշի Պարախումբը այդ պայմանների մեջ հասել է գրեթե պրոֆեսիոնալ մակարդակի, իմ իջայլոց չգիտեմ, ուզում եմ ասել, գաղտնիքը ո՞րն է։ Աշխատանքն է, մանավանդ, Գարինե, երբ որ ես միշտ ինքս կներկայացնեմ իբր սեղան, ընդհանրապես սեղանները 4 ոտք ունենան, և այդ իրապես այդ 4 ոտքերը, որ ունիմ, լալով 3 կոմիտեի անդամները, Թալին Քիպելյանը, Մարի Զոկյանը, Սոսի Սետրակյանը, և 4-ը լալով Քիչմը իմս, գրնամ ասել, որ շատ-շատ զորավոր սեղանը չինար, և որ այս տեսակ անցեր կան, գիշեր, ցերեկ, արդվա 3, 4, ժամին չնայելով աշխատանք տանին, բոլորին շնորհակալություն գայտնեմ։ Միանում եմ ձեր շնորհակալությանը, Սեդա ջան։ Սեդա, գանք այս նոր այս միջոցառմանը, կուզենայի, թեև մենք հայտարարում ենք և ժողովուրդը տեղյակ է, բայց կուզենայի մեզ ավելի հակիրճ, բայց ավելի հանգամանալից ասեիր, թե ինչ է սպասվում մեզ։ Ուրեմն այս անգամվա հայտակիրը ինչպես նվիրված է 2020, և անշուտ պատահեցա, որ Շուշի Պարախումբին 20-րդ ամյակը Հայաստանի անկախության և Ղարաբաղի անկախության հետ
գաբեցինք եւ շատ մեծ հայդակիր մնաց լեցուն առաջին բաժին հայդակրին բիդի նվիրվի Հայաստանի եւ Ղարաբաղի անկախության իսկ երկրորդ բաժինը Շուշի բարախումբին ինչ որ այս անգամ հայդակրի մեջ դրած են ոչ հայկական բարեր երբ որ Middle East Cutting մեծ լավ շատ շատ լավ ծավալ ընդունվեցավ մեր երկու արաբական բարերը դեպքեն եւ բեդուինները Ադիգա բիդլա մեջը եւ ռուսական եւ մոլդավական բարեր ունինք եւ ամբողջ հակուսները անշուշտ Հայաստանեն մեջ Հայաստան գգարվին մեր հակուսները հարուստ հայդակիրը երկիչները լա Սուբարտան Մարդաջարի բարոն մայստրո Խորեն Մեխանեջյանին առաջնությամբ ավելի լավ չէի գնարկտնել անշուշտ եւ Լոս Անջելեսեն երկիչները որ ունինք հետերնից պիտի մասնակցին Անտրանիկ Մուրադյանի ղեկավարությամբ քանի դարի արդեն մերզի հետ եղած են ինչպես որ ճամփորդած ենք ամբողջ ասենք միջի Middle East եւ Island երկիչները որ մեր սրդի մոտ են ժողովրդին մոտ են Հովի Գրիգորյանը Սալպի Մայլյանը Արմեն Հովանեսյանը եւ այս անգամ Լիլիանը նոր ուժ մնե որ մեր այս կողմերը չեք տեսած շատ քեղեցիկ թե ինքը երաժիշտ է թեալ երգչուհի է ուրեմն այս ամբողջ միասին մեծ մեծ հաջողություն միտունենանք Սիրելի Սեդա եթե իհարկե գախնիկ չեք ուզենայի իմանալ ապագայում ինչ նոր ծրագրեր ունեք ուրեմն իրանք ամերիկայի բավական մեծ ասենք քաղաքներում մեջը կանադա եղած ենք թե մոնտրեալ թե տորոնտո ուրեմն Middle East-ն վերջը պետք է նորեն զորավոր լավ մեծ բդիտմը ունենք ասենք որ այս անգամ երթանք ավելի հարավ բայց ածկի առաջ նորեն հրավիրվեցանք եւ մոդա դենեն Fresno եւ San Francisco ելույթներ բիդունենանք հոն առաջին անգամ լալո շուշի բարախումբին եւ բարախումբին 20-րդ դարետարձը վերջավորությունը պիտի դոնվի Արժանտինայի մեջ քալ հուլիս ամսվա սկիզբը Դեին սիրելի Սեդա ցանկանում եմ նախ առաջին հերթին հաջողություններ ցանկանում եմ ուժ եւ կորով շարունակելու շուշի պարախումբը եւ ցանկանում եմ որ շուշի պարախումբը իրոք հարատեվի եւ ես կարծում եմ որ շուշի պարախումբը արդեն ապահովել է իրեն միշտ լինելու ապագան որովհետեւ այնպիսի մեծ գործ է անում որ այն մնալու է մեր պատմության պարարվեստի էջերում